Հարցերս ես Արշակ Խաչատրյանն եմ, սա HTML հինգի Canvas երկրորդ դասընթացն է։ Այս դասընթացում ես ցույց կտամ, թե ինչպես ստեղծել շրջանագիծ շողքը Canvas-ում և տեքստը Canvas-ում։ Բացենք մեր կոդը։ Ես արդեն տեղադրել եմ Canvas-ի սկրիպտը մեր Canvas tag-ի մեջ և գրենք մեր կոդը։ Այստեղ նույնպես օգտագործելու եմ fill և stroke մեթոդները մեր պատկերները պատկերելու համար։ Canvas-ում գոյություն ունի շերտեր, ինչպես Photoshop-ում լայերներն են։ Պատկերները, որպես իրար չխանգարեն, մենք ստեղծում ենք շերտեր, այսպեսով ստեղծենք մեր շերտը, CTX, Begin Path և CTX Close Path։ Ահա մենք ստեղծեցինք մեր շերտը և նրա մեջ մենք կարող ենք գրել առանձին Canvas script։ Ստեղծենք մեր շրջանագիծը, CTX Fill Style, տանք մեր style-ին, տանք մեր fill-ին style, նրա գույնը թող լինի կապույտ գույն օրինակ, RGB գույն օրինակ, 0, 144, 255, և նկարենք մեր շրջանը, տանք նրա XY կոորդինատները, նրա շարավիղը, օրինակ 100, և նրա ռադիանները, սկզբնակետի և վերջնակետի ռադիանները, 0 և 2 անգամ mod p։ Եվ երբ մենք շերտ ենք ստեղծում, նրա մեջ պետք է նշենք պատկերի նկարման մեթոդը, CTX fill։ Տեսնենք ինչ է եղել։ Ահա մեր շրջանը նկարվել է։ Եթե ուզում եք նրան եզրակցել տալ, ապա պետք է գրեք CTX line width, հավասարը 5։ Մենք նշում ենք նրա պիքսելը։ Գիծ գծելուց նույնպես կարող եք այս մեթոդը օգտագործել գծի հաստությունը փոխելու համար և տալիս ենք CTX stroke։ Ահա տեսեք նրա եզրակցերը սև գույնի դարձան։ Հիմա ստեղծենք մեր շրջանի շողք, CTX shadow color, տանք մեր շողքին գույն, թող լինի դա black, սև գույնի շողք, CTX shadow blur, շա մեր շողքի տարածվածությունն է, օրինակ եթե գրենք 10, ահա տեսեք ինչ է կատարվում, օրինակ եթե գրենք հիմա 20, ավելի է տարածվում մեր շողքը։ Եթե ուզում եք տեղափոխել շողքը XY կոորդինատներով, գրում եք CTX shadow offset X օրինակ, ու գրում եք ինչքան եք ուզում տեղափոխել, օրինակ 10, և CTX shadow offset Y, սա նույնպես 10 օրինակ։ Տեսեք մեր շողքը տեղափոխվեց։ Եվ հիմա ցույց տամ, թե ինչպես կարելի է տեքստ գրել Canvas-ի մեջ։ Ահա, այստեղ գրենք մեր CTX font, այստեղ մենք տալիս ենք մեր տեքստի ստիլը, գրում ենք օրինակ italic կամ գրենք bold, bold տեքստի չափսը օրինակ 20 pixel և font-ը արյալ, CTX, մեր մեթոդն ենք գրում տեքստը նկարելու համար, օրինակ fill, չէ, stroke, stroke text, այստեղ գրում ենք մեր տեքստը ենք ուզում երևա, օրինակ ցույցտատող Canvas, Canvas app-ի, նրա XY կոորդինատները, թող լինի 250, ոչ թե 230 և 250, տեսնենք ինչ է լինում, այդ տեսեք Canvas app-ի, մի քիչ փոքրացնենք նրա X-ը, ոչ թե մեջ թող լինի, ահա, եթե ուզում եք, որպեսի նրա մեջը պատվի սև գույնով, տալիս եք CTX fill style
հավասար է ռեկ եւ stroke-ի փոխարեն գրում եք fill նա canvas up-ի այդ դասընթացին այսքանը ձեր հետ արշակ Խաչատրյանը ցտեսություն